Մոտ երկուշաբթի։ Իջել եմ էլի գնամ bakery, ինչ որ բան վերցնեմ, մինչև Մերին պատրաստվում է, ուտենք ու այսօր Լովր պետք է գնանք։ Կիսա քնած եմ հələ։ Մի հատ սովորական պիտի որ կրուասան եմ վերցրել, մի հատ սրանից ու այ սենց բան եմ վերցրել փորձելու։ Հուսամ համով կլինի։ Բայց չգիտեմ, սրանցով կշտանալու ենք մենք, թե չէ։ Հենց նոր ինչ որ մեկը մոտենում էր ու ուզում էր տաներ իմ կրուասանները։ Բայց մենք սրանից բացի ուրիշ բան չունենք ուտելու։ Հենց որ ես պրոստը արագ անցա։ Հուսամ իմ հետևից չի գալիս, չէ։ Գալիս ես, չէ, ես սաղ ուտեմ։ Համով է։ Ուտի երկու հատ տա։ Երկու հատ կուտամ։ Դմբո, սկզբից կիսեիր մեջտեղից մալինյան տենայիր։ Համով էր, չէ՞։ Վերջ։ Վազում ենք Լուվր։ Հասանք Լուվրի մոտ, հիմա գնում ենք, տենանք։ Կարծես թե մտել ենք ու ոնց որ թե մեզնից հետո էլի հերթ գոյացավ։ Ես չգիտեմ ոնց ա լինում, ստեղ մենք գնում ենք, հերթ չկա ու հենց մեր հետևից հերթը շարժվում է։ Հուսամ ճիշտ մտել ենք արդեն, չէ՞ մե ջոգում նոր մտել ենք մինչև վերջ, թե չէ։ Շատ հեռվից ես նկատեցի։ Մոնիկն ա Լիզիկ։ Արի։ Հեռու է։ Չէ, չեմ ուզում։ Պրծանք Լուվրը, վայ, շատ-շատ մեծ է։ Ես Օրսեյը ավելի հավանեցի, որովհետև ավելի հեշտ էր այնտեղ ֆռալ, սա հասցնել տենալ։ Լուվրը շատ-շատ մեծ էր։ Գնում ենք այգի ու այնտեղից գնանք հաց ուտելու։ Ահա որ շատ մարդիկ կան, այնտեղի հերթի մասին չխոսամ։ Շատ-շատ։ Իրիկունը եթե հասցնենք, այսօր վերջապես կգնանք այդ նավարկության։ Մեր դուրը եկավ Լուվրը։ Հա, ուղղակի պիտի կամ անենց գնաս, որ այն ուժերով, էներգիայով գնաս, որ դու սա պտտվես, կամ է իրոք թողես, ասենք մի երկու օրով գնաս, որ դու հասցնես սա նայես, որովհետև իրոք հետաքրքիր է, շատ սիրուն է, ամեն ծակի նայում ես, սիրուն է։ Ուղղակի շունչս կտրում է, ես էլ չեմ սիրում այդքան մարդաշատ տեղեր։ Ուրախ եմ, որ մենք այդքան հերթերի մեջ չմտանք։ Վայ, միանգամից մտանք։ Էլի լավ ա, թե չէ вообще դժվար է։ Բայց որ ասեմ, Օրսեյից ավելի քիչ է, չէ, հակառակ, դժվար ավելի սիրուն։ Մենակ արձանիկի համար կարելի է, Եկել ենք Acne Studios եմ ուզում մտնեմ, տեսնենք ինչ կա, չկա։ Օ, դեմը Balenciaga կա։ Բայց սա ավելի է հետաքրքրում։ 500 եվրոյանոց շոր աղջիկը հավանում։ Եկեք բան անենք, գցվենք, Մարիային առնենք էս վերխը, ինչ ասեմ։ Բայց ինձ սիրուն կանաչ է, ինքը սենց չի երևում։ Չկա սպիտակ։ Acne Studios-ում շատ հետաքրքիր բաներ կային։ Ու long sleeve կա, որը որ ես շատ-շատ եմ ուզում, բայց Էրիկ ձիզ քո համար։ Բայց այդ long sleeve-ը շատ թանկ է։ 500 եվրո long sleeve-ին դեռևս ես այդպիսի ֆինանսական պալաժենիայի մեջ չեմ, բայց մի օր անպայման։ Չգիտեմ, ուզում եմ, միգուցե ես բրենդամոլ եմ, չգիտեմ։ Մտել ենք մի հատ սենց սուշիների տեղ ու համ էլ ես ինձ bubble tea եմ վերցրել։ Ճանապարհին հայ աղջիկների տեսանք, մեզանից տեղ են հարցնում։ Bonjour, ասի English։ Ասում sorry, how, ասում ես Մարիային եմ հայերեն ասում, մար ոնց եկանք այդտեղ, ասում վայ, հայ եք։ Իրանք է Առաջ ես քեզ ասում եմ, որ էս ինչքան շատ հայեր կա։ Հա, ու իրանք էլ ստեղից bubble tea էին վերցրել, ասում եմ, երեխեք որտեղից էիք վերցրել։ Այս փողոցները այնքան ա դուրս գալիս։ Ամեն քայլափոխին ասենց փողոցներ, սա չեմ կարա նկարեմ, բայց սա դա դուրս գալիս։ Վերջապես հասանք։ Avec du café? Այսպիսի տեսք ունի, այս նույն բուլյոնի ցանցն է, ուղղակի ուրիշ հասցեում։ Չգիտեմ, իմ կարծիքով մատչելի ուտելու ու սենց vibe-ով ուտելու ընտիր է։ Նոտր Դամ հասանք։ Վայ, այսօր շատ հոգնած, մի տեսակ դաժե անտրամադիր, սենց վիճակ է։ Չգիտեմ ինչով է պայմանավորված։ Չգիտեմ արդեն որ առավոտն է, 5 ոնց որ։ Այս անգամ Մերիի հետ ենք իջել խանութ։ Առել ենք չիպս, բագետ, Մերին չգիտեմ ինչ խանութ է, սոկ, պուդինգ։ Չգիտեմ ինչ ասել։ Մերի, դե ասա։ Ինչպիսին էր, առաջին անգամ ես առավոտ դուրս եկել պակուպկի։ Բագետ առանք, կեսը արդեն կերա, որտեղ շատ համով է։ Հեսա գնում ենք տուն, գաստուրմով ուտենք։ Մալկային եմ ես երեկ տեսել, ոնց որ թե վլոգում դա չկար։ Ու ինքը մեզ բաստուրմա է բերել։ Հեսա կտրում եմ, դնեմ բագետի վրա։ Օխ, տաշ, տաշ, տաշ։ Արագ հաց ենք ուտում, ժամը 1-ին էս մեր վինտաժի շոփն է բացվում։ Գալիս ենք այստեղ ու գնում ենք կոֆե խմելու։ Այո։ Վինտաժը էս է, ոչ թե։ Ոյ։ Վերջ, այսպիսի breakfast ենք անում բաստուրմայով, հայկական նարնջի սոկով։ Մերին այստեղ արդեն պատրաստություն ա տեսնում։ Ես այսպես եմ։ Ու դուրս ենք գալիս։ Արագ։ Շքեղ եղանակ ա դուրսը, շք, շքեղ։ Ճեպ ճերմակ, շք, շքեղ։ Ոյ, էս ինչ ճանճ մտավ։ Մեր վինտաժն էլ հեսա շուտով բացվելու ա։ Արդեն աչքիս հերթ են կանգնել մարդիկ։ Լավ լհել։ Իրա վինտաժնի կոստյումչիկն ա հագել։ Ցույց տուր։ Ցույց, ցույց։ Այսպիսի լուք ունենք փարիզյան այսօր շքեղ։ Օպ։ Armenian բստրումա։ Փոխը, չփոխը։ Էլի հետ իջել ենք խանութի մեր second-ի անենց մեծ հերթ ա, անբացատրելի։ Կանգնել են մարդիկ, սպասում են բացվի, որ հասնեն։ Սաղ սումկեքով։ Մենակ մենք ենք դատարկ եկել կանգնել։ Այսպիսի ձեռքբերումներ ունի այսօր մերին Վինտաժից։ Մի հատ Լուվրն ինչ է։ Այս խանութ էի պայքարում մտնելու, տեսնենք ինչ կա, չկա այստեղ։ Օ։ Վաու։ Մեր ինչ եք խմելու։ Այս սրտիկով քոֆին ենք եկել։ Հաստատ տեսել եք։ Հեսա Մերիին այստեղ նկարներ կանենք երևի։ Մորքուրիս ծնունդն է այսօր։ Սիրուն, շքեղ։ Եկել ենք Էйֆելի տակ մորքուրին նկարներ անելու, հետո գնալու ենք Սենայով։ Այս քո բլոգն է, հա։ Այո, գնաց։ Մերին արդեն այստեղ ֆոտոգրաֆի։ Բոլորը նկարվում են գեղեցիկ։ Ահա որ սիրուն, այսենց զակատա։ Վաու։ Այս մեկը գնաց լավ ա, թազայի մեջ կնստենք։ Հուսամ լավ տեղեր կնստենք։ Всё, նստել ենք ամենադեմը, ամենաճոխ տեղերը։ Խնդրեմ։ Ստեղ հեսա լիքը նկարներ ենք անելու։ Դեպի են կողմ ա գնում։ Հա։ Հա։ Քիթը են կողմն է, դա համար հետևն ենք նստել ամենա, ոչ թե ամենադեմը։ Դե ինչ կապ ունի։ Շատ սիրուն ա, շատ ճոխ ա։ Հենց սենց անեմ, ուրեմն վառվավ։ Լույսը, հա։ Պրծանք մեր նավարկությունը ու եկել ենք վաֆլիների հետևից։ Վաֆլի, կրեպ։ Կորեայի որբի հացը, Կորեայի որբի հացը։ Давай. Пока. Good. Դուք ինչ կասեք։ Այսպիսի շքեղ տեսարանով։ Վաֆլին նոր ա սարքելու, թե։ Հենա տվեց։ Եվ իմ վաֆլին։ Վերջ մորքուրենց հաջող արեցինք։ Արդեն մենք էլ հասանք մետրոյով մեր տուն, այս շենքն է։ Գնանք, լիքը վեշ ունենք, դասավորենք, դնենք չիմադանները, որ առավոտ տունը պետք է հանձնենք։ Այդ վեշերով գնանք մորքուրենց հյուրանոց, այնտեղ թողենք ու վաղվա օրն էլ էլի ֆրանկ մանգանք, որովհետև մենք գիշերն ենք հետ գնալու։ Բայց շատ հոգնած եմ ես արդեն, բայց շատ-շատ լավ էր, չգիտեմ։ Փարիզը շատ սիրուն է ու մենք հաստատ էլի ենք հետ գալու։ Հաստատ։ Մի քիչ ես ինձ մեկ ապահով չեմ զգում, բայց ինձ թվում է դա արդեն իմ պրոբլեմն է։ Մի քիչ մութ ընկնում է, Մարիան իրան ապահով չի զգում, ուզում է լինի։ Բացի Հայաստան, ինձ որ ուզում է լինի, մի քիչ մութ ընկնում է, Մարիան իրան ապահով։ Հենց մեր շենքի տակ շաուրմանոց էր, որոշեցինք զոհված չգնալ, շաուրմա վերցրինք, չգիտեմ։ Պես լինում կար հացի, բայց Մարիան Դուրում քեբաբ, հուսանք լավն է, չգիտեմ։ Waiting։ Ոյ, ես ինչ հոգնած եմ, մամա ջան։ Այսպիսի պիր։ Էս ինչ հոտ է։ Այսքան վեշ ոնց ենք վաղը տանելու, ես չգիտեմ։ Բայց հիմա ուտում ենք։ Վերջ։ Վեշերներս վերցրել ենք։ Շնորհակալ ենք այս տանը։ Լքում ենք։ Այս տուն չգիտեմ, էլի կգանք թե չէ, բայց ես գոհ եմ։ Լավ էր։ Կգամ մենակ տակի վիտա։ Վինտաժի համար։ Վերջ, ուղևորվում ենք մորքուրենց հյուրանոց։ Ահա, լույսն անջատեցինք։ Ասի։ Դուռը փակեցինք։ Վերջ, բանալի չունենք, որ ներս մտնենք։ Пока։ Բան եմ մոռացել։ Սուտ ես խոսում։ Ես էլ կոմը ասի որ։ Bye։ Bye, bye, bye։ Մեր վերջերը թողեցինք մորքուրենց հյուրանոցում ու հիմա գնում ենք, ուզում ենք գորտի ոտքեր գտնել։ Մերին երկու տաք շալվար ա հագել, որովհետև մրսում ա։ Գնում ենք գորտի ոտքեր ուտելու, եթե լինի իհարկե այդ տեղում։ Ու երևի էլի հետ կգնանք հյուրանոցում կնստենք, մինչև որ ժամը 10-ին հետ գնանք մեր երկիր։ Եղանակը այսօր լավ ցուրտ անձրև ա եկել առավոտից, քամի ա հիմա էլ։ Ոյ։ Հուսամ չենք մրսի։ Անդադ տակից եմ նկարում, այս բուխախս ինչ գեշ երևում ա։ Սրից պիտի նկարեմ։ Մորքուրը իր գորտի ոտերն ա գտել։ Մենք արաբիատա ենք ուտելու։ Да, в общем, խոսանք, հա։ Ոյ, Այս Լավ ա։ հաց չեմ բերելու։ Хочешь хлеб? Попросим. Ժամը եկավ, հրաժեշտ ենք տալիս։ Մինչ նոր հանդիպումներ։ Вот так, но я не грустная. Դու էլ ես գալի։ Աբա, կամ Շատ պստիկ է այս լիֆտը։ Գրած 225 կիլո, как минимум մենք երկուսով։ 225 կիլո, այս լիֆտը, այս ինչ լիֆտ է։ Երկու չաղ մարդ, որ։ Three persons, այդ ինչ three persons-ներ են նիհար, որ պիտի ստե տեղ անեն։